Այսինքն յուրաքանչյուր 4-րդ զույգը անպտուղ է։ Եվ այսօր շատ-շատ են նաև իդիոպաթիկ, այդպես ասված, անպտկությունները, այսինքն որոնց պատճառը չի հայտնաբերվում, որ չեմ տա որևէ բժշկի բուժել հոմոսեքսուալիզմը, դա ի ծնե մի հիվանդություն, չասենք, այդ մարդկանց օրիենտացիան է այդպիսին, նրանք այդպես են ծնվել, Աստված ոնց որ նրանց ստեղծել է այդպիսին, որ պիտի նույն սեռի ներկայացուցիչ չի այդ հարաբերություն ունենա։ Տրադիցիոն Իրանում լեզվիները ավելի շատ են, քան թե մեր մոտ Հայաստանում, բայց մեծ տոկոս չեն կազմում և նրանք հիմնականում բժշկի չեն դիմում։ Ես աշխատում եմ գինեկոլոգների հետ և այդպիսի ամիս չկա, որ գինեկոլոգները մի քանի կուսաթաղանթի վերականգնում չանեն, հիմենոպլաստիկա այդպես ասած, և դրամար եմ ասում, որ գալիս են պլաստիկա են անում, և ընտանիք արդեն հիմնվում է կեղծիքի վրա։ Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, այսօր բժշկի մոտ հաղորդաշարի շրջանակներում հյուրընկալ ենք հայտնի սեքսապատոլոգ Հրաչ Պապյանին։ Բարև ձեզ, դոկտոր, շնորհակալ ենք ձեր ժամանակից մեզ տրամադրելու և մեր տաղավարում հյուրընկալելու համար։ Այսօր աշխարհում հայտնի է, որ նոր վարակ է մոլեգնում, կապիկի ծաղի կասվածը, և որոշ տեսական նյութերի հիման վրա փաստում են, որ այն տարածվում է նաև սեռական ճանապարհով։ Նախ կխնդրեի այդ առումով այս պահին ինչ ունեք, ինչքանով փաստարկված տվյալներ կան, որ այն տարածվում է հիմնականում սեռական ճանապարհով։ Ճիշտ ասած, դեռ այդ կապիկի ջրծաղիկ հասկացողությունը, թե կապիկի ծաղիկ հասկացողությունը նոր է, և ընդհանրապես ամբողջ աշխարհում, եթե ճիշտ եմ հիշում, մոտավորապես 200 հոգի են վարակված, այդ 200 հոգով ընդհանրացնել սխալ, ինչ-որ վիճակագրական եզրակացնել անել սխալ է, դրա համար եկեք դեռ դրա մասին չխոսենք, մանավանդ որ նույնիսկ Հայաստան չի COVID, ասել։ Չէ, Հայաստան չի ասել, դա Աստված որ չի ասնի, բայց նույնիսկ COVID-ի դեպքում շատ հարցեր կան, կասկածելի հարցեր կան, որ պետք է դեռ պատասխան ստանան, իսկ այս դեպքում առավել ևս, որտեվ դեռ ոչ էնդեմիա կա, ոչ պանդեմիա կա, այնպես որ ոչ ոք չի կարող ասել, որ սեռական ճանապարհը փոխանցվում։ Դոկտոր, անդրադառնանք նաև Հայաստանում սեռավարակների տարածվածությանը, ինչ ցուցանիշներ ունենք համեմատած նախորդ տարիներին, սեռավարակները առավել տարածված են, թե ոչ, եթե այո, ինչու, եթե ոչ, դարձյալ ինչու։ Առավել տարածված չի կարելի ասել, երևի թե նույն մակարդակին է մնացել, որովհետև առաջներում շատ-շատ էին տարածված, իհարկե հիմա մի քիչ ոնց որ թե տենդենս կա քչանալու, որովհետև մարդիկ արդեն սեռական հիգիենա ասած հասկացողությունը գիտեն, կարողանում են իրենց առողջությանը հետևել, կարողանում են պաշտպանվել այդ հիվանդություններից, կարողանում են կարդալ, վերջ-վերջո զարգանալ, լուսավորվել, և դրա պատճառով ոնց որ թե տենդենս կա դեպի քչացում։ Հիմնականում որ սեռավարակների հետ առավել շատ գործ ունենք։ Հիմնականում այսօրվա դրությամբ գարտները, լա ուրեապլազման, այդ հիվանդություններն են։ Մի ժամանակ ավելի շատ գերակշռում են տրիխոմոնոզ, սիֆիլիս, գոնորեա, հիմա ոնց որ թե դրանք ավելի քչացել են։ Նո ուրեապլազման և գարտները լան դրանք, քանի որ պայմանական պաթոգեն նաև հիվանդություններ են, կա այդպիսի կարծիք, որ կանանց մոտ դրանք իծնե կան և կարող են մինչև կյանքի վերջել չարտահայտվել, բայց ինչ-ինչ պայմաններից ելնելով կարող են ակտիվանալ և փոխանցվել զուգընկերոջը, դրա համար այս հիվանդությունները մանավանդ հիմա, ասենք, պայմաններից մեկը դա իմունիտետի անկումն է, և քանի որ հիմա COVID-ի պատճառով շատ մարդկանց իմունիտետը ընկել էր, ոնց որ թե այս հիվանդությունները ավելի շատ գլուխ բարձրացրեցին։ Դրանցից հատկապես ուրեապլազման նաև չվերության
պատճառ կարող է դառնալ, դրա համար շատ ակտուալ է եւ շատ կարեւոր եւ պետք է անպայման այդ հիվանդությունների դեմ առնել։ Դոկտոր, ինչպես հայտնաբերել հասարավարակը առաջին էտապում, եւ ինչ հետեւանքներ կարող է թողնել սեռավարակ, ինչ հետեւանքներ կարող են թողնել սեռավարակները, եթե ժամանակին այսպես չհայտնաբերել եւ չկանխել դրա տարածումը։ Հայտնաբերելու համար պետք է ուշադիր լինել օրգանիզմի նկատմամբ, պետք է առաջին ազդակները կարող է արտադրություն ունենան, տհաճ հոտ, հոտը հիմնականում նման է լինում ձկան հոտի, եթե այդպիսի բաներ լինեն, անմիջապես պետք է դիմել բժշկի, բացի այդ հիմա մշակույթը մտնում արդեն մարդկանց մեջ, որ պրոֆիլակտիկ կանխարգել իր գալիս են ստուգման, խորդ կտայի գոնե տարին մի անգամ դիմել բժշկի, հետազոտվել, նաև եթե տեսնում են, որ ասենք անպտղություն է, երեխա չեն ունենում, պետք է դիմել անպայման այդ ինֆեկցիաները, սեռավարակները պետք է անպայման բացառել, այդ առումով կարելի է կանխարգել։ Անպտղության քանի տոկոսն է կազմում, որը կապ ունի անմիջական սեռավարակների հետ։ Գիտեք ինչ, անպտղությունը առաջներում այսպես էր, 80% անպտղության կանայք էին մեղավորը, 20% տղամարդիկ, հիմա ոնց որտե արդեն հավասարվել են եւ տղամարդիկ եւ կանայք հավասարաչափ մեղավոր են երեխա չունենալու համար, եւ քանի որ տղամարդիկ մեր մոտ ավելի շատ են դուրս նայում, նրանց մոտ կարող է սեռական վարակները ավելի շատ լինել, բայց ի վերջո եթե տղամարդը մոտ կա մեծ տոկոս հավանականությամբ, պետք է նաև կնոջ մոտ էլ լինի, ստացվում է, որ երկուսն էլ սեռավարակի պատճառով չեն կարողանում հղիանալ կամ հղիացնել, այնպես որ պետք է երկուսը հետազոտվեն եւ լավ կլինի, որ միաժամանակ զուգահեռ հետազոտվեն եւ անհրաժեշտության դեպքում նաեւ զուգահեռ բուժվեն։ Ինչ է կատարվում այն դեպքում, երբ սեռավարակը ի հայտ է գալիս արդեն հղիության ընթացքում, այս դեպքում կարողանում ենք հղիությանը զուգահեռ նաև ազատվել սեռավարակից, կան դեպքեր, որ պետք է անպայման ընդհատել հղիությունը, որոնք են այդ դեպքերը, եթե այդպիսին կան։ Այդպիսի դեպք կարող է լինել, եթե կինը կարմրախտով է հիվանդ, անպայման պետք է, դա սեռավարակ չի իհարկե, կարմրախտի դեպքում 100% ցուցում կա, որպեսզի ընդհատեն հղիությունը, իսկ վարակներից նայած ինչ աստիճանը եւ ինչ վարակներ են եւ որ տրիմեստրում է կնոջ մոտ հղիությունը, երևի գիտեք, որ 3 տրիմեստրից է կազմված, հիմնականում հիվանդությունները առաջին եւ երրորդ տրիմեստրներում հնարավոր չի բուժել, իսկ երկրորդ տրիմեստրում կարելի է բուժել, եւ ել եմ ասում նայած թե ինչ հիվանդությունը եւ ինչ դեղերով պետք է բուժել, կան անտիբիոտիկներ, որոնք կատեգորիկ հղիության ժամանակ չի կարելի օգտագործել, բայց կան անտիբիոտիկներ, որ կարելի է օգտագործել, կան նաեւ վիրուսային ծագման սեռավարակներ, որոնց դեպքում նայած որերորդ ամսումը կարելի է հեռացնել, օրինակ ցիտոմեգալովիրուսի դեպքում, եթե 3-ից 4-րդ ամսվա ընթացքում հղության 3-րդ 4-րդ ամսվա ընթացքում դա ի հայտ եկավ եւ տիտրը շատ բարձր եղավ, եթե սոնոգրաֆիան ցույց է տալիս, որ երեխայի մոտ կան, պտղի մոտ կան խախտումներ, լինում է, երբ որ երեխայի գլուխը մեծ է լինում եւ ուղեղի փոխարեն ջուր է հավաքվում այնտեղ, այդ դեպքում իհարկե այդ երեխային պահել իմաստ չունի, պետք է հեռացնել, եւ նման բաներ կան, որ թեման իհարկե մեծ է եւ կարճ ժամանակում բոլոր ամփոփել հնարավոր չէ։ Իսկ ընդհանրապես չբերությունը Հայաստանում, չբերության տոկոսը ինչքան է կազմում Հայաստանում? Մոտավորապես 25%։
Այսինքն յուրաքանչյուր 4-րդ զույգը անպտուղ է եւ այսօր շատ-շատ են նաեւ իդիոպաթիկ այդպես ասված անպտղությունները, այսինքն որոնց պատճառը չի հայտնաբերվում 15% թույլատրելի սահմանը, դա եւ 15% դեպքերում չեն հայտնաբերվում, թվում է թե կինն էլ տղամարդն էլ երկուսն էլ առողջ են, բայց միևնույնն է չեն կարողանում հղիանալ։ Դոկտոր, ուզում եմ խոսեմ մեկ այլ խնդրի մասին, որ թերևս կարևոր թեմաներից մեկն է։ Մենք գիտենք, որ վերջին շրջանում, հատկապես վերջին տարիներին Հայաստանում շատ ավելի տարածված է այսպես հոմոսեքսուալիզմը, որ շատ են խոսում ամեն դեպքում այդ խնդրի մասին։ Խնդրեին նախ առնդառնալ, ինչ ասել է հոմոսեքսուալիզմ եւ ինչ բարդություններով են տարապում այդ մարդիկ։ Հոմոսեքսուալիզմ դա երբ որ նույն սեռի մարդիկ իրար են ձգտում եւ իրար հետ են հարաբերություն ունենում, տղամարդը տղամարդու հետ, կինը կնոջ հետ, դա երևի թե գալիս է գենետիկորեն, մեծ մասամբ գենետիկորեն, այսինքն մարդու մեջ կա, դա ներդրված։ Իցնը եւ եթե փորձել նման մարդկանց բուժել, դա անհույս բան է, խորհուրդ չեմ տա որևէ բժշկի բուժել հոմոսեքսուալիզմը, դա իցնը մի հիվանդություն, չասենք, այդ մարդկանց օրիենտացիան է այդպեսին, նրանք այդպես են ծնվել, Աստված ոնց որ նրանց ստեղծել է այդպեսին, որ պիտի նույն սեռի ներկայացուցիչ չի այդ հարաբերություն ունենա։ Քիչ տոկոս դեպքերում լինում է, երբ որ կոմպակտ ապրում են, ասենք, տղամարդիկ, հիմնականում դա ազատազրկման վայրերում կամ բանակում, երբ որ իրար հետ հարաբերություն ունենում են, բայց դա պետքա էլի ինչ որ ген իրանց մեջ դրված լինի, որ այդ գենը արտանանա եւ իրան զգացնեն էլ դա։ Այսինքն հնարավոր է նաեւ կյանքի ընթացքում ձեռք բերել, երբ գենը սկսի արտանանալ։ Այո, գենը արտանանում է, ոչ թե ձեռք են բերում, այլ գենը իրանց մոտ արտանանում է եւ արտահայտվում։ Իսկ ինչ երևույթի հետ գործ ունենք, երբ տղամարդիկ բիսեքսուալ են, այսինքն ունեն ընտանիք, ամուսնացած են, երեխաներ, բայց կյանքի որոշակի փուլում պարզվում է, որ նրանք նաև կարող են իրենց սեռի տղամարդու հետ ունենալ սեռական հարաբերություն։ Ինչ է կատարվում այդ ընթացքում։ Գենետիկորեն էլի մարդու մեջ կա ներդրված, նա սկզբում ամուսնանում է, երեխաներ ունենում, մտածելով որ պետք է անպայման հակառակ սեռի հետ հարաբերություն ունենա, բայց կյանքի ընթացքում ինչ-ինչ պայմաններից դրթված նրա մոտ արտանանում է նորից այդ գենը, որ նաև հակումը լինում հակառակ սեռի նկատմամբ, եւ լինում է որ փորձում են եւ տեսնում են որ չէ, այդպես էլ ված չի եւ իրանք ցանկություն ունեն նաեւ տղամարդու հետ լինեն, ասենք այդ դեպքում առաջանում է բիսեքսուալիզմ, այսինքն երկու սեռի նկատմամբ էլ հակում կա եւ երկուսից էլ նա հաճույք է ստանում։ Իսկ ձեր պրակտիկայում հաճախ եք հանդիպել նման դեպքերի եւ հիմնականում բիսեքսուալների մասին է խոսքը, նրանք այդ մասին արտահայտվելիս իրենց լավ են զգում, թե ինչ որ կաշկանդվածություն ունեն, հաշվի առնելով այսօրվա իրավիճակը, երբ ամեն ինչ ազատ է, յուրաքանչյուրը ունի իր կողմնորոշումը, որոշում է, որ ինքը ոնց ուզում է այդպես է ապրում, եթե նախկինում գուցե որոշակի ամոթ խածություն ունեին, այսօր ինչ իրավիճակ է այս առումով։ Որպես օրենք նրանք հակառակ սեռի մասին են ասում, որ հակում կա հակառակ սեռի մասին, իսկ նույն սեռի մասին հիմնականում հայտնում են հոմոսեքսուալիստները, այսինքն երբ որ միայն նույն սեռի նկատմամբ հակումը, միայն դրանք, իսկ բիսեքսուալները չեն ասում, որ գիտես ինչ, ես նաև սիրում եմ նույն սեռի ներկայացուցիչին։ Իմ պրակտիկայում այդպիսի բան ամեն դեպքում չի հանդիպել, թեկուզ հիմիկվա պայմաններում, երբ որ ամենաթողությունը, ամեն ինչի մասին կարելի է խոսալ, չեմ հանդիպել։
Իս դոկտոր աղջիկների առումով, հա, ինչ տենդենց է նկատվում, այսպես լեզբուհիները Հայաստանում ինչ տոկոս են կազմում եւ որքանով են իրենք այսպես իրենց կողմնորոշման մասին արտահայտվում, բարձրաձայնում։ Երևի կասեմ, որ ուրիշ երկրների հետ համատած մեր մոտ ավելի քիչ են։ Նույնիսկ ինձ թվում է տրադիցիոն Իրանում լեզբուհիները ավելի շատ են, քան թե մեր մոտ Հայաստանում։ Բայց մեծ տոկոս չեն կազմում եւ նրանք հիմնականում բժշկի չեն դիմում։ Լինում են ավելի ինքնամփոփ, նե մեր կանայք ավելի տրադիցիոն են, նրանց նպատակը ընտանիք կազմել, երեխաներ ունենալ եւ այլն, բայց եթե ընտանիքում երջանկություն չեն ունենում, իրանք հասկանում են, որ հակառակ սեռի ներկայացուցիչ իրանց չի ձգում, չի հակում չունեն նրանց նկատմամբ, բնականաբար բաժանում են եւ ձգտում են ապրել արդեն կնոջ հետ։ Բայց ելեմ ասում, քիչ են մեր մոտ այդքան շատ։ Իսկ հնարավոր է վաղ դեռահասության տարիքում այդ գենը դոմինանտ դառնա։ Շատ հնարավոր է, հատկապես դա լինում է այն ընտանիքներում, որոնք լիարժեք ընտանիքներ չեն, ասենք երեխային աղջկան դասիրակում է մայրը կամ տատը, այսինքն նրանք ընտանիքում միայն իգական սեռի հետ են շփվում։ Դպրոցում էլ ասենք մայրը դասիրակելուց խորտ է տալիս, որ միայն աղջիկների հետ գործ ունենա, հանկարծ տղաների հետ չշփվի, հանկարծ հատկապես որ փսիկոս մյուս օր ինքը կուսությունից հանկարծ պատահական չզրկվի, դրա համար խորտ են տալիս միայն աղջիկների հետ շփվել։ Աղջիկներն էլ մեծանալով արդեն տղաների նկատմամբ հետաքրքրություն չեն ունենում եւ միայն աղջիկներից են հաճույք ստանում, աղջիկների հետ են լինում։ Իսկ այսօր տղամարդիկ ինչքանով են կարևորում, այսպես ասած, կարմիր խնձորի երևույթը։ Շատ ցավոտ թեմա բացեցիք։ Մի անգամ ինձնանից վերցրեցին այդպես ինտերվյու, ինչ կասեք կարմիր խնձորի մասին, ես ասացի, որ շատ դեմ եմ, որովհետև ընտանիք քայքայող բան է կարմիր խնձորը, ինձ հակաճառեցին, ոնց մեր տրադիցիոն հայ ընտանիքը ոնց կարելի է կարմիր խնձորի մասին այդպես արտահայտել։ Ես ահագին արգումենտներ բերեցի, որ կարելի է դրա պատճառով հրաժարվել կարմիր խնձորից, մանավանդ հիմա ձեր ասած այս ամեն ինչը, որ այսպես զարգացել է եւ այլն։ Աղջիկները ի վերջո գալիս են կուսաթաղանթը կարում են եւ այդպես ամուսնանում, իբր թե կուս են, այսինքն ստացվում է, որ այդ ընտանիքը արդեն իսկ ի սկզբանե հիմնվում է խաբեության վրա։ Բացի այդ, կան աղջիկներ, որոնք ասենք շատ հավատարիմ, շատ լավ անձնավորություններ են, ինչ որ մեկի հետ նշանված են եղել, նշանվածը համոզել է, նրանց հետ հարաբերություն են ունեցել, կուսությունից զրկվել են, բայց նշանած իրանց հրաժարվել է հետո իրանից, բայց այդ աղջիկը հիմա կույս չի, բայց հոյակապ անձնավորություն է։ Ես ունեմ հարևան, որ ասենք 18 տարեկան կույսի հետ ամուսնացել է, հետ հաջորդ տարին այդ կույսը իրան սկսել է դավաճանել, բայց դա տղամարդ, ասենք ցանկություն ունի, գնացել է վճարովի ինչ-որ կնոջ մոտ, այդ կինն էլ պատահական, ասենք հարկադրված ընտանիքը, ասենք մորը օգնելու համար, ասենք դարձել է վճարովի կին, գնացել է դրա մոտ, շատ է դուր եկել, այդ աղջկան վերել է տուն, հիմա շատ լավ կինը դարձել, երեք երեխաներ ունեն, շատ հավատարիմ հոյակապ անձնավորությունը, հիմա դե ասեք այդ կուսաթաղանթը, մի ինչ-որ բարակ թաղանթը այդքան կարևոր է, որ պետք է այդքան կարևորություն տալ դրան, հետո կայ վերջո նաև ձգվող լարվող ռետինի նման լարվող կուսաթաղանթներ, որոնք չեմ պատրվում հարաբերության ժամանակ, եւ նույնիսկ կինը հղիանում է կուսաթաղանթով, ի վերջո ծննդաբերության ժամանակ մկրատով կտրում են կուսաթաղանթը, որպեսզի
ծննդաբերվին։ Շատ ժամանակ լինում է, որ ասենք այդպիսի լարվող, ձգվող կուսաթաղանտներով, ասենք առաջի գիշերը արյուն չտեսան, վերցնում են կնոջը տանում գինեկոլոգի մոտ, որ պարզեն, կույս է թե ոչ։ Գինեկոլոգն ասում է՝ կույս է, բայց աղջկա մոտ պատկերացրեք ինչ նստված կամանում, որ իրան չեն հավատացել, տարել են գինեկոլոգի մոտ եւ այլն։ Այսպիսի պրոբլեմներ, բայց պրոբլեմներ նաեւ լինում են տղամարդու մոտ, երբ որ առաջի գիշերը ընդհանրապես ընդունված է, որ նոր ամուսնացածների առաջի գիշերը 50%-ի մոտ ոչինչ չի ստացվում։ Եվ այդ 50%-ի մոտ այսպես է, 50-ը մեղավոր են կանայք, վագինիզմի պատճառով 50-ը մեղավոր են տղամարդիկ անփորձության պատճառով։ Հիմա տղամարդու մոտ եթե ոչինչ չի ստացվում, նա մտածում է՝ «Վայ, վաղ առավոտյան բա պիտի գան, նայեն, արյուն կա, չկա» եւ այլն։ Սա նրան հոգեբանորեն ճնշում է ահավոր եւ ոչինչ չի ստացվում։ Առաջի գիշերը ոչինչ չստացվեց, հաջորդ օրը եկան, տեսան, որ արյուն չկա, սրանք չգիտեն ոնց տակից դուրս գան, ինչ անեն, փորձում են նորից, ուզում են նորից հարաբերություն ունենալ, ասենք, բայց քանի որ վախ կա արդեն մեջը, որ չստացվեց, կարող է այսօր էլ չստացվեց, հոգեբանորեն շատ ճնշվում են եւ կարող է առաջանալ այդ դեպքում իմպոտենցիա։ Նո, դա հոգեբանական իմպոտենցիա, այդպես ասենք, ոչ թե օրգանական ինչ-որ հիվանդության պատճառով է պոտենցիայի խանգարումը, այլ հոգեբանական շեղումը, եւ եթե նրան տրամադրում ես, բացատրում ես, հասկանում ես, ինչ-որ մի հատ էլ դեղ ես տալիս, որ մի անգամ գոնե նա նորմալ հարաբերություն ունենա, բացատրում ես ոնց կուսությունից զրկի կնոջը, որ ավելի հեշտ լինի վերջիվերջո։ Ոչ մեկը չի ծնվում կուսությունից զրկելու, ոնց են ասում, ունակություններով։ Դա ձեռք է բերում կյանքի ընթացքում, եւ եթե սովորացնում ես մարդուն, բացատրում ես ոնց անել, նա մի անգամ բավարար է, որ նորմալ հարաբերություն ունենա, դրանից հետո արդեն ինքը իրան շարունակում։ Դոկտոր, այսպիսի տարածված տեսակետ կա, որ ստրեսը, վախը կարող է հանգեցնել իմպոտենցիայի տղամարդկանց մոտ։ Դա ինչքանով է բժշկական տեսանկյունից ապացուցված։ Նախ ես ձեզ խորհուրդ կտա այդ իմպոտենցիա բառը քիչ օգտագործել, որովհետև դա տղամարդկանց հոգեբանության վրա շատ ահավոր ձևով ազդում է։ Հիմա այդ տերմինը արդեն աշխատում են չօգտագործել, օգտագործում են էրեկտիլ դիսֆունկցիա տերմինը, նույնիսկ հիմա այդ տերմինն էլ են ուզում փոխել, էրեկտիլ դիսֆունկցիան էլ են ուզում փոխել։ Մի խոսքով, համաշխարհային վիճակագրությունը այսպիսին է, եթե մինչև 35 տարեկան տղամարդու մոտ պոտենցիայի հետ կապված խանգարումներ են լինում, նա 95%-ը հոգեբանական է պատճառը վերևում է, եւ ընդամենը 5% դեպքերում պատճառը ներքևում է։ Երկու դեպքում էլ հնարավոր է ընթացքում, այսպես բժիշկների հետ, համապատասխան մասնագետների հետ վերականգնել հնարավոր է, բայց այսպիսի մի բան ասեմ նաեւ, երբ որ տղամարդու մոտ չի ստացվում, տղամարդը, ну կինն էլ մտածում է, որ այն տղամարդու մոտ պրոբլեմներ կա, պետքա դիմի սեքսապաթոլոգի, բայց դիմելուց հետո պարզվում է, որ ոչ միայն տղամարդն է մեղավոր, ավելի շատ մեղավոր է կինը, որովհետև սա օրգանիզմի միակ ֆունկցիան է, որ երկուսի համար է։ Եթե մարդկանց սիրտը, թոքը, երիկամներն աշխատում են միայն իրենց համար, սեռական օրգաններն աշխատում են երկուսի համար, նախ որ երկուսով հաճույք ստանան եւ երկրորդը երեխաներ ունենան։ Դրա համար եթե պրոբլեմ առաջանում սեռականի հետ կապված, պետք է երկուսով դիմեն անպայման, եւ շատ ժամանակ կինը տղամարդուն ուղարկում է բժշկի մոտ, տղամարդը այնտեղից վերադառնալուց ասում է, որ պատճառը դու ես, մեղավորը դու ես, բժիշկն ասել է, որ դու ել գաս, իմ մոտ ոչի պրոբլեմ չկա, ես ինչի գնամ բժշկի, հասկանում եք, տղամարդու մոտ էրեկցիան դա ակտիվ պրոցես է, իսկ կնոջ մոտ նա կարող է հանգիստ պարկել, ոնց որ ասում են, գերանի նման հանգիստ կարող է պարկել եւ իր հաճույքը ստանալ, իսկ տղամարդը, որպեսզի էրեկցիա ունենա, նա պիտի ահագին ջանքեր
գործադրի։ Դրա համար ստացվում է, որ մեղավորը տղամարդն է, բայց արդյունքում ստացվում է, որ կինն է ավելի շատ մեղավոր։ Դոկտոր, իսկ այսօր արհեստական կուսաթաղանթներից օգտվողները շատ են։ Շատ շատ։ Տոկոսային առումով։ Ես աշխատում եմ գինեկոլոգների հետ եւ այդպիսի ամիս չկա, որ մեր գինեկոլոգները մի քանի կուսաթաղանթի վերականգնում չանեն, հիմենոպլաստիկա, այդպես ասած։ Եվ դրա համար եմ ասում, գալիս են պլաստիկա են անում եւ ընտանիքը արդեն հիմնվում է կեղծիքի վրա։ Իսկ մաչելի է Հայաստանում արհեստական կուսաթաղանթը։ Դե նույնիսկ մարդկանց, եթե գալիս են, ուրեմն մաչելի է, բայց նաև ստիպած են գալիս։ Հիմա ես չեմ կարող ինչ որ գումար ասել, ինչ կանա դա կազմում, կստացվի նաև ռեկլամ եմ անում գինեկոլոգների համար, թե ինչ կանով կարան իրանք այդ իրադարձությունն անեն, նայած գինեկոլոգ։ Իսկ դա որոշակի սեռական խնդիրներ հետագայում չի առաջացնում։ Սեռական խնդիր չի առաջացնում, բայց կա նաև այսպես պլաստիկայի երկու տեսակ կա, ասենք պլաստիկային անում, որը մի 2-3 օր է պահում, դրանից հետո կարերը քանդվում են եւ կինը էլի գույս չի։ Բայց կա նաև ռադիկալ արմատական, այսպես ասած, հիմենոպլաստիկա, որը արվում է եւ կարող է ամիսներով կինը մնա գույս։ Իսկ համով տղամարդ է, այսպես ասած, կարող է տարբերել արհեստական եւ բնական կուսաթաղանթն է։ Դժվար։ Չեմ հավատում, որ ինչ որ մի տղամարդ կարողանա տարբերել արհեստականը թե բնական կուսությունը։ Իսկ դա ցանկացած տարիքում հնարավոր է այդ վիրահատությունից օգտվել, դա էլ է, չէ՞, համարվում փոքրիկ վիրահատական միջամտություն։ Իհարկե, անպայման, ես դե հիմնականում օգտվում են նրանք, ովքեր նոր են ամուսնանում 18-ից հետո, Հայաստանում 18-ը ամուսնական տարիքը, այդ տարիքում են ամուսնանում, այդ տարիքում էլ ունենում են հիմնականում մինչև 35 տարի։ 35 տարի տարուց հետո ոնց որ թե արդեն թույլատրել է, որ կինը կարող է նաև գույս չլինի։ Դոկտոր, կամ էլ ներողություն, մտածում են այսպես, եթե մինչև 35 տարի գույս է մնացել, ոչ մեկին պետք չի եղել, էլ իմ ինչին է պետք։ Հա, ուրեմն երբան նայող չի եղել։ Դոկտոր, եւ ամփոփելով մեր զրույցը, կուզեմ որպես մասնակետ, որպես ճանաչված բժիշկ, ձեր խորհուրդը այսօր մեր երիտասարդներին, նորաստեղծ ընտանիքներին, ինչպես ապրել սեռական առողջությունը պահպանելով։ Նախ խորհուրդ կտամ, այդ մշակույթը նաեւ արդեն մտնում է մեր մեջ, որ ամուսնանալուց առաջ երկուսն էլ գնան ստուգվեն, հատկապես սեռավարակների դեպքում տղամարդկանց համար գնան ստուգվեն, նոր ամուսնանան։ Ну ճիշտ է, երբեմն գալիս են այսպես, բժիշկ ջան, ուզում եմ ստուգվեմ, ի՞նչ է պատել, ինչ եք ստուգում։ Դե շաբաթ օրը հարսանիքս է, ասեմ, եթե Աստված ոչանի իմ ինչ որ հիվանդություն հայտնաբերվի, ես մինչև շաբաթ օրը ո՞նց պիտի դերասեմ այդ։ Հնարավոր չի, դա բացի այդ նաև կարելի է ստուգվել պտղաբերության առումով, ասենք տղամարդուն շատ հեշտ է, մի հատ սեր մի անալիզ է տալիս եւ կարելի է մեկն միշտ ասել ֆերտիլ է իր սերմը թե ոչ, այսինքն հնարավոր է հղիացնի թե ոչ։ Ну կանանց հետազոտությունները մի քիչ ավելի բարդ են, ավելի երկարատև եւ ավելի ժամանակատար ու փողատար, բայց խորդ կտամ գոնե մինիմալ հետազոտություններ անեն, որտեվ ունեցել են դեպք, երբ որ տարի ու կես ամուսնացած են եղել եւ երբ որ չի հղիացել, տեսել են, որ տղամարդու մոտ ամեն ինչ նորմալ է, կնոջը ուղարկել են հետազոտություն, պարզվել է կա հեշտոցի ատրեզիա, այսինքն ընդհանրապես հեշտոց չունի այդ կինը, սեռական օրգանները ժամանակին չեն զարգացել, նա արտակնապես շատ սիրուն, շատ լավ կին էր, բայց հեշտոց չուներ ընդհանրապես, մի փոքրիկ ես կան ինչ-որ մի բան էր, որից հետո արդեն բնականաբար արգանդել չկար եւ բնականա, որ դրանք չեն կարող հղիանալ, մինչեւ եթե պլաստիկ վիրահատություն չանեն կամ արգանդի փոխպատվաստում եւ այլն, այսօրվա դրությամբ դա հազվադեպ պատվաստումը աշխարհում
Եթե չեմ սխալվում, 3-4 դեպք է եղել ընդհանրապես այդպիսի։ Շատ շնորհակալ եմ ձեզանից, դոկտոր, հետաքրքիր զրույցի համար, շնորհակալ եմ մեր տաղավարում հյուրընկալելու համար։ Շնորհակալություն։